Thank you.
Արվեստը արդարացնում է մեր գոյությունը։ Արվեստը ստեղծում է մի միջավայր, որտեղ հաղթահարված է ժամանակի զգացողությունը։ Այդ միջավայրում, այդ տարածության մեջ մարդը ապրում է մարդկության ողջ դրաման մեկահատարդը։ Եվ այն շոկային վիճակը, որը ապրում է արվեստագետը, այնուհետև նաև հանդիսատեսները, մերձեցնում է մարդկանց ճակատագրերը, նրանց դարձնելով նրանց ավելի սիրով միմյանց նկատմամբ, ավելի կարեկցանքով միմյանց նկատմամբ։ Thank you.
Thank you.